Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ, Հայաստանի նախկին դեսպան Արա Հակոբյանի հետ բարձր շնորհակալ եմ համեցել։ Խաղաղության խաչմերուկի մասին էր երեկ խոսում Նիկոլ Փաշինյանը և բրոշուրներ էր բաժանում իր թիմակիցներին։ Կա կարծիք, որ դա ոչ թե խաղաղության, այլ պատերազմի խաչմերուկ է, որը Երևանից գտնվում է ընդամենը 50 կիլոմետր հեռավորության վրա մոտավորապես։ Իրավունք ունեն մարդիկ խաղաղության խաչմերուկի հեղինակին չհավատալու, իրավունք ունեն հակառակը հասկանալու, հակառակը կասկածելու, մտավախություն ունենալու, քանի որ միայն հակառակի ականատեսն են եղել առնվազն վերջին տարիներին։ Ոչ միայն իրավունք ունեն, այլ այդ իրավունքը շատ հիմնավորված է, նաև և առաջին հերթին հենց այն պատճառով, ինչ որ դուք ասացիք։ Մենք փաստացի 5 տարվա, վերջին 5 տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանի և իր վարչակարգի իշխանության օրոք ունեցել ենք միայն և միայն կորուստներ ազգային և պետական տիրույթում։ Մենք ունեցել ենք կորուստներ տարածքների, որովհետև մեր համար Ղարաբաղի ամբողջական վերահսկողությունը, Ղարաբաղի նկատմամբ ամբողջական կորուստը և հայաթափումը, հայրենազրկումը հայ բնակչության, այն տարածքը, որը հազարավոր տարիներ եղել է հայկական, իր բոլոր դրսևորումներով, դրա ամենաակնառու և ամենավերջին օրինակն է։ Մարդիկ իրանք ունեն չհավատալ դրան, և անկեղծ ասած ես ասեմ հետևյալը, որ իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանն էլ դրան չի հավատում, ինքը դրան չի հավատում, դա իր PR հիմնական խոսքերից մեկն է, և նա փորձում է դա իրականացնել։ Այստեղ կարևոր է ասել, թե Նիկոլ Փաշինյանը ինչով է եկել իշխանության, որոնք էին Նիկոլ Փաշինյանի հիմնական նպատակները, որով նա եկել էր իշխանության, որով նրան բերել էին իշխանության, այսպես ասենք։ Առաջինը դա ի վերջո, այն ինչ որ հիմա ինքը ասում է որպես խաղաղության հիմնական սյուն, դա 29,800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանն էր։ Առանց որևէ խնդիրների հարևանների հետ, այսինքն նա դրանով հրաժարվել է և շարունակում է հրաժարվել հայկական պահանջատիրությունից, նա հրաժարվում է հայկական հարցի շրջանակում հատուցումների պահանջից, նա հրաժարվում է այն դրույթից, որ Հայաստանի Հանրապետությունը, առաջին Հանրապետությունը 18-20 թվականի բռնազավթվել և բռնակցվել է։ Եվ դրանով ինքը օրինականացնում է փաստորեն այդ 21 թվականի Մոսկվայի և Կարսի պայմանագրերը Ռուսաստանի և Թուրքիայի միջև։ Այսինքն Հայաստանը հենց այս տարածքն է, և որևէ այլ նկարտումներ հայկական հարցի շրջանակում մենք պետք է չունենանք։ Դա մի խնդիր, և հասկանալի է, և հիշեցնենք, որ դա Լևոն Տեր-Պետրոսյանական հենքային դրույթն էր։ Մյուս խնդիրը հետևելն է, այդ ամեն ինչը անելով հանդերձ, ինքը պետք է մնա իշխանության։ Այսինքն իր գործընկերները այդ հարցում, որը Ռուսաստանն ու թուրք-ադրբեջանական տանդեմն էր, պետք է երաշխավորեին իր հետագա իշխանության պահպանումը։ Այստեղ նա այսօր խնդիր ունի, որովհետև հանձնելով հանդերձ, կապիտուլացիոն փաստաթղթեր ստորագրելով հանդերձ և հերթական կապիտուլացիոն փաստաթուղթը, որի անունն է խաղաղություն, պատրաստակամություն հայտնելով, որ ինքը կստորագրի, կհրաժարվի, ինչ որ ես ասացի այդ ամենից, նա չի ստանում դիմացի կողմի, մասնավորապես ադրբեջանական կողմի վերջնական այուն, որտեղ ադրբեջանցի գործումը նենց, ինչպես գործել են միշտ 30 տարի շարունակ։ Դե ինչ-որ մի բան փող զիջման անվանտակ տալիս ես, նա դա վերցնում է և ավելին է ուզում։ Այնպես որ կրկնվեմ, ես վստահ չեմ և կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր բոլոր կապիտուլյանտի դրսևորումներով հանդերձ վստահ չի ինքը հենց, որ այդ խաղաղության խաչմերուկը լինելու է։ Փաստ է, որ Ռուսաստանի խաղապազորախումբը չի կարողացել կամ չի ցանկացել ապահովել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունը։ Եվս մի միտք, որը էլի Փաշինյանն է ասել The Wall Street Journal-ին, այս պահին Հայաստանում ռուսական ռազմաբազաների ներկայության հարցում առավելություններ ցավոք չենք տեսել։ Համակարծիք եք, որ ռուսները կամ չեն կարողացել կամ չեն ուզել պաշտպանել Արցախը, և ռազմաբազաների մասով համակարծիք եք արտահայտած մտքեր։ Տեսեք, ես համակարծիկության մասին չխոսենք, այլ խոսենք իմ մոտեցման մասին,
որովհետև իմ եւ մեր քաղաքական ուժի մտածումը հետեւյալն է, որ այն ինչ որ կատարվել է Հայաստանի հետ վերջին ոչ միայն 5 տարով, այլ վերջին 30 տարվա կտրվածքով, դա եղել է արդեն իմ նշած 21 թվականի ռուս-թուրքական համաձայնության ստատուս քվոյի խախտված ստատուս քվոյի վերականգնման տիրույթում, այսինքն 1994 թվականի Արցախյան պատերազմի առաջին փուլի մեր հաղթանակով այդ ստատուս քվոն խախտվել էր։ Եվ այս ամբողջ ընթացքում ռուսները թուրքերի հետ միասին հայկական կողմի մասնակցությամբ փորձ են արել եւ հասել են հաջողության այդ ստատուս քվոյի վերականգնման։ Այդ իրիտում արդեն անդրադառնալով Փաշինյանին, Փաշինյանը հանդիսացել է ռուս-թուրքական այդ տանդեմի կրտսեր գործընկերը։ Փաշինյանը ինքը հենց այդ տիրույթում է գործել։ Փաշինյանը ինքը մեծ եւ կարեւորագույն մասնակցություն ունեցել նրանում, որ Արցախյան պատերազմի երկրորդ փուլը մարտին 2020 թվականի մենք ունեցել ենք կազմակերպված պարտություն։ Եվ այդ կազմակերպված պարտության վերջնաթուղթը, այսպես ասենք, կապիտուլյացիոն փաստաթուղթը, որ ինքը ստորագրել, այդ փաստաթղթի շրջանակում եղել է այն, որ Արցախում ռուսական զորախումբը լուծելու է այն խնդիրները, որի անունը դրել են ԽԱՂՊ։ Հիմա այստեղ ռուսների ազգային եւ պետական շահը չի համընկել հայկական ազգային եւ պետական շահի հետ։ Ավելի շատ դա համադրված է եղել թուրք-ադրբեջանական տանդեմի հետ, աշխարհ, այսպես ասած, աշխարհքաղաքական շահի հետ։ Եվ ռուսական պատասխանատվությունը հանձնելով ռուսներին, այսինքն շեշտելով ռուսները ելնելով իրենց շահից, արել են ի վերջո կամ մասնակցել են կամ իրենց ներկայացումը իրականացվել է հայազրկումը Արցախի, եւ նրանք փաստացի դրան չեն մասնակցել, դրա դեմը չեն առել, այդ իմաստով չեն մասնակցել, բայց մյուս կողմից չի կարելի չասել, որ Հայաստանը ինքը ի դեմս Փաշինյանի եւ իր վարչախմբի հրաժարվել է նույն Արցախի մեր հայ բնակչության անվտանգության եւ իրավունքների, ոնց որ իրենք են ասում, պահպան, այսինքն Արցախի հայության երաշխավորը լինելու իր առաքելությունից։ Այնպես որ Փաշինյանի ասածը ինքը երկակի է, ինչպես միշտ, նա մանիպուլացնում է, նա շեշտադրում է դնում ռուսական եւ թուրքական, թուրք-ադրբեջանական կողմի վրա, այո, այդ շեշտադրումը իրավունք ունի գոյություն ունենալու ընդհանուր առմամբ, որտեւ նրանք արել են այն, ինչ որ արել են, եւ դրա համար պատասխանատու եւ մեղավոր են, բայց դրանով մաքրել իրեն, որ ինքը հենց այդ նույն տիրույթը մաղորցել, դա արդեն մանիպուլյացիա է, որի հետ բնականաբար մենք համաձայն չենք։ Ձեզ մոտ չկա տպավորություն, որ իրականում շատ վտանգավոր գործընթացի մեջ ենք մենք ներքաշված, թաթախված, ժողովրդական լեզվով ասած, գնում է Հայաստանի ուկրաինիզացիա լայն թափով ու բոլոր նեգատիվ դրսևորումներով եւ ցավոք սրտի կարող է հետևանքներն էլ տեսնենք։ Տեսեք, մենք պետք է հասկանանք ուկրաինիզացիա ասելով մենք ինչի նկատի ունենք, որովհետեւ ինչ է կատարվել փաստորեն Ուկրաինայում։ Ուկրաինայում եղել է ռուսական կողմի հարձակում տարբեր անվանումների տակ, բայց այնուամենայնիվ պատերազմի հրահրում եղել է Ռուսաստանի կողմից, եւ ուկրաինական կողմը, ի դեմս ուկրաինական պետության եւ ուկրաինական ռազմական ուժերի եւ ժողովրդի, սկսել է դրա դեմ կռիվ տալ։ Այսինքն Ուկրաինայում շարունակվում է պատերազմ։ Այդ պատերազմի արդյունքները վերջնական արդյունքի մասին դեռևս դժվար է ինչ որ եզրահանգում անել, բայց մի բան փաստ է, որ այն նախնական ծրագրերը, որ կա ռուսական կողմի մոտ, կյանքի չեն կոչվում, այսինքն այդ ծրագրերը այլևս իրականանալի չեն, թե ինչով կավարտվի, կգան ինչ որ համաձայնության, չեն գա, թե պատերազմը կշարունակվի մինչև մեկի վերջնական պարտությունը, դա այսօր դժվար է ասել, բայց ուկրաինական կողմը պատերազմեց և ստացավ արևմուտքի աջակցությունը այդ պատերազմում, և դրա հաշվին նրա ռեսուրսային մասը հզորացավ, և նա կարողանում է դիմակայել ռուսներին, որոնք շատ ավելի մեծ ռեսուրսային մասով էին սկսել պատերազմը։ Հիմա մեր դեպքում ով է Ռուսաստանի դերը կատարելու, Ադրբեջանը։ Այսինքն մենք ինչի հետ գործ ունենք, եթե որ ասենք ուկրաինիզացիա, հա, այսինքն Ադրբեջանը ի վերջո ինքը պրոքսի ուժա թուրքական եւ ռուսական այդ տանդեմի ձերքին, Ադրբեջաննա լինելու այդ ուժը, որը հարձակվելու է Հայաստանի վրա։ Եթե Ադրբեջանը չունենա, ինչպես 20 թվին ուներ, աշխարհի մեծերի, այսպես ասենք, համաձայնությունը հարձակվելու, ինքը իմ կարծիքով, մեր կարծիքով, այդ
հավակնությունը կամ այդ փորձը չի անի, որովհետև այստեղ խնդիր կարող առաջանա իր համար։ Եվ եթե Հայաստանում մենք կարողանանք իրական արմատական իշխանապողության միջոցով, արմատական էլ եմ ասում իշխանապողության միջոցով, ազգայնական ուժերի իշխանության գալու միջոցով կազմակերպել դիմադրություն, իսկ որը հնարավոր է, ապա այդ հարցակման արդյունքները անորոշ են։ Եվ այսօր մենք ունենք շատ հետաքրքիր զարգացումներ։ Տարբեր երկրներ, մասնավորապես վերջին դեպքը Ֆրանսիայի հետ կապված, որի վրա կարելի է որոշակերպ շեշտադրվել, ասում են հետևյալը. մենք, ասում են Հայաստանին, ասում են հայերին, ասում են այդ թվում Փաշինյանին, որովհետև Փաշինյանը ասում է, մենք խաղաղություն, մենք ի վիճակի չենք, թշնամին ուժեղ է, մենք այդ ներուժը չունենք, ասում են, մենք ձեր փոխարեն ինչ որ դուք պետք է անեք, չենք անելու։ Որևէ պարագայում հույս չունենաք, որ որևէ մեկը լինելու ձեր համար փրկիչ և գալու է ձեր համար օրինակ պատերազմի։ Բայց եթե դուք պատրաստ եք պատերազմելու, այստեղ Ուկրաինայի հետ ընդհանրություն կա, ապա մենք ձեզ կտանք հնարավորություն, չունեք զենք, զենք կտանք, մարզված չեք, կմարզենք, ուսուցանված չեք, ուսուցանենք, մենք ձեզ կտանք հնարավորություն ինքներդ ձեզ պաշտպանելու։ Մեր սիրուն աչքերի համար են դալիս, իրենց շահեր ունեն, իրենց շահերի համար, բնականաբար իրենց շահերի համար, որովհետև այնպես չի, որ սկսած արևմուտքից, վերջացրած արևելքից, այդում Իրանը օրինակ, այդում Չինաստանը օրինակ, արևմուտքը, նրանք երջանիկ չեն այն իրողությամբ, որ կա, նրանք իրանց շահերին չի բխում, որ ռուս-թուրքական տանդեմը կամ ռուս-ադրբեջան-թուրքական թուրք այդ երանգունը, այս ամբողջ տարածաշրջանը ինչպես 100 տարի առաջ էր, վերահսկի, այսօր վիճակա փոխվել, եւ դրա հետ չկա համընդհանուր համաձայնություն, եւ այստեղ Հայաստանը, նաեւ Հայաստանի հայկական շահերներով կարող է դառնա այն գործոնը, որ դա թույլ չտա, բայց դա կարելի է միայն այն դեպքում, եւ Հայաստանում չիշխի 30 տարի տիրող իշխանական համակարգը, նա վերջի ներկայացուցիչով Նիկոլ Փաշինյանով։ Զորավարժություններ Սյունիքի ու Վայոց Ձորի մատույցներում, սա մի կողմից, եւ մյուս կողմից մենք պարբերաբար տեսնում ենք Իրանի ակտիվ, հստակ եւ կոշտ դիրքորոշումը ընդդեմ ՀՀ սահմանների հնարավոր փոփոխության։ Կարող ենք ասել, որ Իրանի համար Հարավային Կովկասը գազայից էլ կարևոր է, սա հարց մի կողմից, եւ մյուս կողմից իսկ հույսներս դնենք Իրանի վրա, ինչպես արվում է հիմա եւ լայնորեն մեր հանրության շրջանում տարածվում։ Տեսեք, սկսեմ ձեր հարցի վերջի մասից, այո, Իրանի հետ կապված։ Ես չեմ ուզենա համեմատություն անցկացնել Իրանի համար, որ խնդիրն է ավելի կարևոր, Հարավային Կովկասի մասը, թե Գազայի մասը, ես կարծում եմ Մերձավոր Արևելյան մասը, ես կարծում եմ երկուսն էլ համարժեք կարևոր են, որովհետև Իրանը աշխարհքաղաքական նկարտումներ ունի, եւ ինքը առնվազն տարածաշրջանային կենտրոն, եթե չասենք աշխարհքաղաքական տեսակետից լուրջ տերություն է։ Հիմա, բայց մի քիչ առաջ ես ասացի, որ չի կարելի հույս դնել որևէ մեկի վրա, որ նա կանի այն, ինչ որ դու պետք է անես։ Նույն Իրանը իր ազգային եւ պետական շահից բխելով է որոշակի դիրքորոշումներ հայտնում։ Նա հասկանում է, որ եթե օրինակ, այսպես ասած, Զանգեզուրի Միջանսկը հայկական կողմը հանձնի, հա, ռուս-թուրքական կողմին, ապա Իրանը զրկվում է լրջագույն աշխարհքաղաքական նշանակություն ունեցող բանից, ուղից, հերահաղորդակցման ուղիներից, ճանապարհային ուղիներից, էներգետիկ ուղիներից, եւ Իրանը բնականաբար դրան դիմադրում է։ Բայց այստեղ նորից հատ կարևոր բան ասենք, մենք դրա բազմաթիվ օրինակներ ունենք, կարող ենք կենտրոնանալ տարբեր դեպքերի վրա, բայց նա չի ուզի դրա վրա ծանրանալ, ասենք հետևյալը, որ բազմաթիվ միջազգային ատյաններում, երբ որ օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, երբ որ Լաչինի Միջանսկի շրջափակման եւ հայության պաշարման խնդիրը կար, եւ երկու քննարկում եղավ առնվազն, տարբեր դիրքորոշումներ հայտնվեցին, տարբեր պետական եւ ազգային շահեր արտահայտվեցին, բացի հայկականից։ Խնդիրը դա է, այսինքն հայկական շահը այս եղած վարչակարգով քննարկումների ժամանակ ներկայացված չի։ Եվ սա շատ լուրջ խնդիր է։ Եվ դրա համար իմ կարծիքով Իրանը, օրինակ, ստիպված է, ելնելով հենց այդ փաստից, ներգրավել 3+3 այդ ձևաչափի մեջ,
որը թուրքական կողմի, թուրք-ադրբեջանական կողմի առաջարկներ պաշտպանված Ռուսաստանի կողմից։ 3+2, սա որտեղ Վրաստանը դրա մեջ չի ներգրավում, բայց ինչ է ստացվում։ Կա թուրք-ադրբեջանական տանդեմը, նրանց հետ համագործակցող, լրջորեն համագործակցող ռուսական կողմը, կա հայկական կողմ կոչվածը, որը չի ներկայացնում հայկական շահերը, այսինքն նա համաձայնած ցանկացած տարբերակին, միայն թե իմ ասած առաջի երկու սկզբից, որ ասեցի, պահանջները լինեն, այսինքն հայկական հարցը փակվի եւ իրանք մնան իշխանության։ Ցանկացած թղթի ստորագրմանը, համաձայն ցանկացած բանի հանձմանը, համաձայն եւ Իրանը փաստեն, որ դուրս չմնա այդ ամեն ինչից։ Ստիպված է լինում եւ ստիպված է այդ ձևաչափի մեջ, որը իր համար լավագույնը չի, ներառվի։ Ես կասեի, ոչ թե 3+2, եթե Վրաստանին ենք անում, ուրեմն 3+1, որտեղ Հայաստանը վաղուց գործոն չէ, մենք դե ֆակտո չկանք որևէ քննարկման մեջ։ 3+1 իդեմս Իրանի։ Ռուսաստան, Ադրբեջան։ Այո։ Հա, բայց ինչ որ օգուտներ կարող ենք կարողանանք ի վերջո քաղել այս 3+3 անվանումը ստացած։ Տեսեք, ես ասեմ հետեւյալը, քանի ես դա անընդհատ նշեցի այսօր մեր խոսակցության ընթացքում, բայց դա հիմնականն է այս ամեն ինչի։ Քանի մենք ունենք վարչակարգ, որը սպասարկում է օտարի շահերը, նրա համար առաջնահերթ եւ առաջնային չեն հայկական ազգային եւ պետական շահը, չի կարող լինի որևէ ձևաչափ, որտեղ մենք ինչ-որ շահ, որ ինչ-որ բաներ օգուտներ ունենանք, չի կարող լինել։ Կարող է ուրիշները նենց բաներ անեն, օրինակ նույն Իրանը, որ ելնելով իր շահից դա ի վերջո մեր օգուտներ լինի, բայց ընդհանուր առմամբ ցանկացած բան բերելու ան նրան, որ մենք հերթական կապիտուլյացիոն քայլն ենք անելու։ Եվրոպական հարթակներում, Բրյուսելյան, Վաշինգտոնյան հարթակում, Մոսկովյան հարթակում, ցանկացած հարթակում, երբ որ դուք նայում եք, թե հայկական կողմը ինչ դիրքորոշում է ընդունում, այդ դիրքորոշումը հանձնման հերթական կապիտուլյացիա է, վերջնական կապիտուլյացիա, եթե դուք ուզեք, միտված քայլեր են։ Երբ որ մյուս կողմերը ելնում են իրենց ազգային եւ պետական շահից։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրանքից օգտվեց Արա Հակոբյանը, Հայաստանի նախկին դեսպան։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։